Բարեկամներ որոշել են սմբուկով մի շատ արագ ու համեղ աղցան պատրաստել։ Սմբուկը այսպես կլպում ենք բաժանում քառակուսիների։ Տեսեք, սկզբից բաժանում եմ, ահա այսպես երկարությամբ։ Այնուհետև բաժանում եմ քառակուսիների։ Հիմա էլ սիրելիներ կտրատում եմ ահա այսպես փոքր-փոքր քառակուսիների։ Հիմա կտրատեմ ձեզ, ցույց տամ, օտարապես այս չափի։ Ահա այսպես սիրելիներ կտրատեցի։ Իդեպ աղցանի բաղադրատոմսը վերցրել եմ մի ռուս հայտնի շեֆ խոհարարից, որը մեզ հայերից շատ է սիրում, ու այս աղցանն էլ ներկայացրեց կակ արմյանսկի սալատիկ։ Դե իհարկե հարևանները շատ բողոքեցին, թե դա հայտնի աղցան է եւ այլն եւ այլն, բայց մարդը հենց այդպես էլ վերնագրել է իր տեսանյութը, ու ես բաղադրատոմսը հենց այսօր ուզում եմ ձեզ հետ միասին փորձել, ինքս էլ չգիտեի, որ սա հայկական աղցան է։ Գուցե դու գիտեիք գրեք մեկնաբանություններում։ Եվ այսպես սմբուկի վրա ոչ աղ ավելացրեցի, ոչինչ չարեցի, հիմա տակացնում եմ թավան։ Բարեկամներ, ես այստեղ դրեցի թավան կրակի վրա ու ոչ մի բուսայուղ չեմ ավելացրել։ Թավան պետք է լավ տաք լինի, եւ այսպես 4-4 ավելացնում ենք կտրատված սմբուկը։ Այսպես, առանց որևէ բուսայուղի, առանց աղի, ոչ մի բանի։ Երկու սմբուկեր, ահա այսպես բարակ շերտով թողնում ենք, որ տաքանա, ու մի փոքր կեղև կապի։ Այս ընթացքում մենք շատ բարակ օղակների ենք վերածում միջին չափի մի սող։ Եթե ունեք կարմիր սող, կարմիր սող է պետք, եթե չէ ինձ նման բավարարվեք սպիտակ սողով, միայն թե բարակ բարակ պետք է կտրել։ Սոխը կտրված է, ավելացնում ենք թասիկի մեջ, սիրելի բարեկամներ։ Մի քիչ այսպես բացում ենք, որ օղակները լավ բացվեն։ Այս ընթացքում արագ խառնում ենք սմբուկը, որ չվառվի, տեսեք, ինչքան սիրուն արդեն կեղև է կապել։ Իրեն լավ է զգում։ Մյուսներն էլ, մյուս կողմից էլ թող մի քիչ սմբուկը կեղև կապի, մինչ շարունակենք պատրաստել կամ շարունակենք գործողությունները սոխի հետ։ Մեզ կես լիմոն է հարկավոր, ավելի ճիշտ լիմոնի հյութ։ Այսպես կիտրոնի հյութը լցնում ենք սոխի վրա։ Եվս մեկ անգամ խառնում ենք սմբուկը, որ չվառվի։ Սոխի վրա մի քիչ էլ աղ ենք ավելացնում։ Մի լավ խառնում ենք և թողնում ենք հանգստանա կիտրոնի հյութի մեջ։ Այս ընթացքում չենք մոռանում սմբուկի մասին։ Եվ սմբուկի վրա ահա մի քիչ բուսայուղ ենք ավելացնում։ Սկսում է աղմկել սմբուկը, գեղեցիկ փայլել։ Մի քիչ էլ այսպես, տեսեք, բուսայուղը արդեն մեզ շատ հարկավոր չեղավ, առաջորեն 1-2 կաթի։ Սա պատրաստ է արդեն։ Տեսեք, սիրելիներ, սմբուկը պատրաստ է։ Վերջ։ Անջատում ենք, թողնում ենք հովանը։ Այս ընթացքում ես վերցրի 2 լոլիկ, որը կտրատում եմ ոչ շատ մանր, ոչ շատ խոշոր։ Հիմա կտրատեմ ձեզ ցույց տամ։ Նախ այսպիսի շերտիկների, որոնք էլ հիմա կկտրատեմ 2 մասի։ Լոլիկը կտրատված է, տեսեք ինչ չափի եմ կտրատել, ուղակի բաժանել եմ 2 մասի։ Ահա այսպես ավելացնում ենք սոխին։ Հիմա սոխի վրա ենք ուղարկում լոլիկը։ Այնքան հավեսով նկարագրեց այդ ռուս խոհարարը մեր հայկական այս աղցանը, որ որոշեցի անպայման պատրաստել։ Ու հիմա մեզ հարկավոր ազատ քեղ, ինչպես ճիշտ է նշել հայերեն անվանումը պետրուշկայի կամ մաղադանոսի, հենց ազատ քեղն է։
Անմիջապես լոլիկի վրա ավելացնում ենք կտրատված ազատ քեղը, ինչպես ասում ենք։ Վրան ավելացնում ենք մի քիչ ձիթապտղի ձետ։ Ինքը ավելացրեց նաև քունջուտի ձետ, քանի որ ես չունեմ քունջուտի ձետ, քունջուտ կավելացնեմ։ Իդեպ քունջուտի ձետ ստանալ ամենևին դժվար չէ, սիրելիներ, բովում ենք քունջուտը ու բլենդերով հարում այնքան, մինչև իր յուղը դուրս է տալիս։ Հիմա այս պահին չկար քունջուտի ձետ, նաև ժամանակ չկար քունջուտի ձետ ստանալու, ես այսպես քունջուտ ավելացրի։ Մեզ նաև սխտոր է հարկավոր, պետք է մանր կտրատեմ ավելացնեմ աղցանի մեջ։ Ահա այսպես է սխտորն էլ այսպես ավելացնենք։ Սմբուկի վրա մի քիչ աղ ենք ավելացնում, սիրելի բարեկամներ։ Խառնում ենք, անջատել եմ ես արդեն, բայց սմբուկը տաք է ու աղը անպայման կներծծվի սմբուկի մեջ։ Ու այսպես տակ-տակ սա ավելացնում ենք մեր աղցանի վրա։ Ահա այսպես։ Սիրուն կարմրած կտորները սմբուկի ամբողջացնում են աղցանի տեսքը, էլ համի մասին կպատմեմ, երբ փորձեմ։ Ինձ շատ դուր եկա, որ աղցանը կոչվում էր արմյանսկի, այդ դրա պատճառով հիմա այսօր ես այս աղցանը պատրաստում ու ձեր ուշադրության եմ ներկայացնում։ Այ հիմա ժամանակն է աղցանը խառնելու։ Ինքան անուշ է բուրում, էլ հաստատ։ Ահա այսպես խառնում ենք, տեղափոխում աղցան ամանի մեջ ու ավելացնում գախնի բաղադրիչը ըստ շեփ խոհարարի։ Հիմա խառնեմ սա այսպես։ Սոխի, լիմոնի, լոլիկի ու սխտորի համադրությունը այնքան ընդգծված է ու այնքան ախորժելի է բուրում։ Հիմա տեղափոխեմ աղցան ամանի մեջ, բայց նախ համտեսենք անալին աղին, հասկանանք, սիրելի բարեկամներ։ Իդեալական, ոչ մի աղ, մենք աղ արել ենք մի քիչ սոխի վրա, մի քիչ է սմբուկի, ու երբ ավելացնեմ գաղնի բաղադրիչը, աղը լիակատար իդեալական կլինի։ Հետևորդներ, որպես գախնի բաղադրիչ առաջարկեց ավելացնել աղցանի վրա բրինզա տեսակի պանիր, իսկ ես որոշեցի ավելացնել պարմեզան։ Ահա այսպես։ Ահա եւ մեր աղցանը, եկեք փորձենք։ Տեսեք ինչ գեղեցիկ ստացվեց մեր աղցանը, սիրելի բարեկամներ, ու ինչքան ախորժելի տեսք ունի։ Համա նախքան պանիրը փորձեցի հրաշալի էր, հիմա էլ եկեք միասին փորձենք պանիր ավելացված վիճակում։ Աշխատում ենք պատառաքաղի վրա վերցնել բոլոր բաղադրիչներից, որպիսի համը հասկանանք։ Սիրելիներ, աննկարագրելի համեղ է, աննկարագրելի համեղ է, անպայման փորձեք։